որտեղ Հայաստանի համար կարևոր երևույթները իհարկե առաջ կբերեմ։ Ուրեմն, ինչպես ասացի, Արարատ Միրզոյանը ամսի 24-ին, եթե չեմ սխալվում, 3-7-ի, 4-7-ի գալու է Եվրոպա, նու անմի գալիք շապած, Բրյուսել է գալիս։ Դուք գիտեք, արդեն հասկացել եք, որ ամեն անգամ, երբ որ Հայաստանի ներկայացուցիչը գալիս է Եվրոպա, դա լավ երևույթ է։ Եվ մանավանդ վատ երևույթ է Ադրբեջանի համար։ Իխլամը այս կողմեր էլ չի ուզում գա, եկավ Փարիզ, հետո Պրագա, մի խոսքով շատ վատ երևույթ էր դա նրա համար և էլ չի գալու։ Հիշում եք, երբ որ Իխլամի հետ եկան ստեղ Պրագա, պայմանավորվեցին, նա ասաց, դե ես դեմ չեմ, դեմ էր, բայց չկարացավ դեմ առնի, դիտորդներ ուղարկեցին Հայաստան։ Առաջի փուլը անցավ, դիտորդները հետ եկան, հիմա քննարկվում այն հարցը և մոտ օրերում արդեն կհաստատվի, որ Հայաստանում կտեղակայվեն դիտորդներ սահմանում և ինչ-որ կարող Արցախի միջանցքի առումով էլ ինչ-որ բան արեն, ու այդ դիտորդները չեն տեղակայվում ամիսների համար, այլ տարիներով։ Դա նշանակում է, որ մինչև նույնիսկ 5 տարի եվրոպական ներկայություն կլինի Հայաստանը, եվրոպա-ամերիկական։ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչը, գլխավոր ներկայացուցիչը հանդիպում ունի Արարատ Միրզոյանի համար, ու սա մի հատ մեծ օգտակ է Ռուսաստանի։ Ռուսաստանի ռազմակից թղթի վրա, Ռուսաստանի տարիներ ստրուկ Հայաստանը, Ռոբասերժի տարիներին ստրուկ է եղել Հայաստանը Ռուսաստանին, հիմա արի ու տես ինքնուրույն ձևով հանդիպում ունի ՆԱՏՕ-ի գլխավոր անձնավորության հետ։ Այո, դա այդպես է, որ Հայաստանը փնտրում է ալտերնատիվ պարտներ, որը տարիներ Ռուսաստանն է եղել, այդպես են մատուցել, պարտներ է, բայց մեր Ռուսը Հայաստանի տերն է եղել Ռուսաստանը։ Հիմա Ռուսաստանը Հայաստանի տերը չի, Հայաստանը սուվերեն և ինքնուրույն է և կռվում է կուլիսների հետևում Ռուսաստանի դեմ, փնտրում են նոր պարտներներ։ Լավրովը հենց ինքը հայտարարեց, ասաց Հայաստանի մեջ արդեն այդ գործընթացը կա, նոր պարտներներ են ման գալիս։ Այո, եւ լավ են անում։ Ասաց մի հատ խոսք, ասմա խելացի մարդուն ծառա եղիր, բայց տգետին երբեք թակավոր չլինես։ Եթե պարտներ, ապա հզոր խելացի եւ ունակ, եւ կողիդ կանգնող, ոչ թե ռսի նման։ Նաշիխ Նիբրասայան։ Սիրիացիներին դավաճանեցին, սերբերին դավաճանեցին, Դոնեցկ-Մոնեցկ դավաճանեցին, երբ որ չընդունեցին անկախությունը կամ ժամանակին չընդունեցին Ռուսաստանի մաս։ Հայերին դավաճանեցին, Արցախցուն դավաճանեցին, էլ մարդ ա մնաց է, որ չդավաճանեք։